Կառավարության որոշմամբ Հայաստանի Հանրապետությունում հայտարարվում է ռազմական դրություն եւ ընդհանուր զորահավաք, որոշումը ուժի մեջ կմտնի հրապարակման պայից։ Զորքերին կցագրված ազնագազմերին Նիկոլ Փաշինյանը կոչ է անում ներկայանալ իրենց տարածքային զինկոմիսարիատներ։ Արցախում եւս հայտարարվել է ռազմական դրություն եւ համատարած զորահավաք 18-ից բարձր տարիքային խմբի համար։ Մինչ այդ հանրապետության հրապարակում տասնյակ կամավորներ են հավաքվել Արցախ մեկնելու մտադրությամբ։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն իր Twitter-ի էջում գրառում է կատարել նշելով, որ Ադրբեջանը նախապես պլանավորել է այս սադրանքը։ Ադրբեջանի ղեկավարության վերջին ռազմատենչ հայտարարությունները, Թուրքիայի հետ համատեղ լայնածավալ զորավարժությունները, ինչպես նաև ՀԱԿ-ը գործող նախագահի անձնական ներկայացուցիչի մոնիտորինգի առաջարկներ մերժելը պարզ ցույց են տալիս, որ այս ագրեսիան նախապես պլանավորված է եղել եւ իրենից ներկայացնում է լայնամասշտաբ սադրանք տարածաշրջանի խաղաղության եւ անվտանգության դեմ, Twitter-ում գրել է վարչապետը։ Հիշեցնենք, Ադրբեջանը օթային եւ ցամաքային հարցակում է սկսել Արցախի ուղությամբ։ Այսօր առավոտյան ժամը 7:15-ի սահմաններում հակառակորդը, օգտագործելով ֆրետանային միջոցներ ու հարվածային անօթաչու թռչող սարքեր, հարցակման է անցել Արցախ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծի ողջ երկայնքով, թիրախավորելով նաեւ խորը թիկունքում տեղակայված բնակավայրերը, այդ թվում մայրաքաղաք Ստեփանակերտում։ Արցախի ազգային ժողովում հանդես գալով հայտարարել է նախագահ Արայիկ Հարությունյանը, իրավիճակի սերման համար ամբողջ պատասխանատվությունը կրելու է Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Տարածաշրջանում հղի հումանիտար աղետի համար պատասխան է տալու անձամբ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը։ Մենք կողմնակից ենք խաղաղ բանակցությունների, այսօր էլ հայտարարում ենք, ուշ չէ, խելքի եկեք։ Այն հումանիտար աղետը, որը սպասում է այս տարածաշրջանում, ամբողջ պատասխանատվությունը կրելու է Ալիևը եւ իր ասերուտները։ Ամբողջ պատասխանատվությունը։ Ուզում եմ ներկայացնել, ինչ է կատարվում։ Առավոտյան արդեն մի քանի ժամ է կարող ենք հայտարել լայնածավալ հրթիռակոծություն, հրետանակոծություն, օգտագործում են իրենց ձեռքի տակ եղած ինչ կա չկա համարյա, անօթաչուր սարքեր կլինի, ինֆորմացիա ունենք, որ ուղղաթիռներ, դիկտատիռներ եւս առաջնագծում եղել է, ոչ միայն հրթիռակոծել են զինվորական, նաեւ նշեցին նաեւ քաղաքացիական, մենք ունենք արդեն քաղաքացիական շրջանում զոհեր, տասնյակ վիրավորներ։ Ռազմական դրության պայմաններում ես մի քանի րոպե հետո ստորագրելու եմ համատարած զորահավաք եւ ամբողջ ազգին կոչ եմ անում համախմբվել Արցախի եւ Հայաստանի Հանրապետության իշխանությունների շուրջը։ Կոչ եմ անում Սփյուռքին, քաղաքական ասպարեզում, բոլոր բնակավարներում պայքար սկսել ագրեսոր մարդասպան Ադրբեջանի իշխանության դեմ։ Հայաստանի պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանն ուղերձ է եղել, որում մասնավորապես ասված է, արդեն իսկ ակներև է, որ դասեր չքաղելով նախկինում ունեցած անփառունակ պարտություններից Ադրբեջանի իշխանությունները կրկին գերագնահատել են ունեցած կարողությունները, ինչի համար վստահ եմ, խստագույնս կպատժվեն։ Այս արկածախնդրությունը ծանր հետևանքներ է ունենալու թշնամու համար, մեր պատասխանը լինելու է կոշտ, ինչպես երբեք։ Հայկական բանակը տիրապետում է անհրաժեշտ բոլոր միջոցներին հերթական անգամ ջարդախելու մեր հայրենիքի նկատմամբ ոտնցուկություն իրականացնող թշնամուն։ Արգելի հայրենակիցներ, զինակից ընկերներ, միասնության շնորհիվ են կերտելու մեր պատմության բոլոր հաղթանակները, նշում է Տոնոյանը։ Վստահ եմ, այս վճռական պահին մենք միասնաբար պատվով են կատարելու մեր մարտական խնդիրը՝ դաստալով միայն ուժի լեզուն հասկացող թշնամուն։ Պաշտպանության բանակի հրամանատար Ջալալ Հարությունյանը մարտական կոչ է եղել, որում նշում է՝ մեր նպատակը մեկն է՝ ջախջախել հակառակորդին բոլոր հնարավոր միջոցներով, խորտակիչ հարվածներ հասցնել նրա զինված ավազակախմբերին, ոչնչացնել նրա ռազմական ենթակառուցվածքը, անհրաժեշտության դեպքում նաև ընդարձակել անվտանգության գոտին ու պարտադրել վերջնական խաղաղություն։ Այդ խնդիրը կատարելու համար պետք է մեկտեղվեն բոլորիս ջանքերը, մեր հաղթանակն այլ ընտրանք չունի։ Լարվածությունը հայ-ադրբեջանական սահմանի ոչ ամբողջ երկայնքով է, լրագրողներին ասել է Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանը։ Այսօր առավոտյան ադրբեջանական զինված ուժերի հրթիռահրետանակոծության գործողությունները, որոնք հիմնականում ուղղված են եղել Արցախի ուղությամբ, նաև եղել են Հայաստանի տարածքում Վարդենիսի ուղությամբ, ասել է Հովանիսյանը։ Մեր կողմի զոհերի մասին հարցին նա չի ցանկացել կոնկրետ թվեր նշել, հայտարարելով, որ գործողությունները շարունակվում են, իսկ պատերազմ առան զոհերի ցավոք չի լինում։ Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար Սամվել
Babeani tegekutyunnerov artsakhadrobejanakan samanin martakan gortsoghutyunneri entaskum 10 zintsarayogh e zohovel. Kani vor martere entanumen u bavakan intensiv marteren entanum konkret korusner amphopesh tvelnerov menk chen karogh nerkayasnel da klini bavakanin anpapasanatu mer kogmits vorovetev skhavelu havanakanutyunov khanak martkans anunner ev ayln mi kich dzhvar e. Բայց քանի որ մարտերը ինտենսիվ են, խոսել են մասին, որ մենք ընդհանրապես կորուստներ չենք ունենա կամ չունենք, մի քիչ ճիշտ չի լինի։ Գործողությունների հետ զուգահեռ ադրբեջանական պաշտոնական լրահոսում հայտնվեցին համապատասխան հայտարարություններ, իբր հայկական կողմը կատարել է համապատասխան ուրեմն սադրանք եւ իրենք իբր պատասխանում են մեզ, բայց մեր մասնագետների կողմից, մեր գործընկերների կողմից ներկայացվեցին բազում փաստեր, սկսած օրեր առաջ Ադրբեջանական լրահոսում երևացող տարատեսակ պլանավորված գործողությունների վերաբերյալ, Թուրքիայի եւ Ադրբեջանի օտային հաղորդակցության նյութերի վերաբերյալ, ինչու՞ չէ նաեւ ուրեմն այսօր առավոտյան անմիջապես գործողություններից րոպեներ անց ադրբեջանական եւ թուրքական լրատվամիջոցների ինտենսիվ աշխատանքը բուն մարտական գործողությունների շրջանից, դրանից հետո Ադրբեջանի պաշտոնական հաղորդակցությունը այն մասին, որ իրենք իբր մեր գործողությունները անցնում են լայնամասշտաբ հակահարձակողական օպերացիայի։ Սա այս ամեն ինչը գալիս է ապացուցելու, որ Ադրբեջանը այս ամեն ինչը պլանավորել էր մանրակրկիտ, հնարավոր չի 1 օրում 1 ժամում օպերացիա պլանավորել, հնարավոր չի լրագրողին 1 րոպեում հասնել առաջնագիծ, հնարավոր չի այդ ամեն ինչը այսպես թաքցնել, եւ այդ ապացույցները բազում են մեր գործընկերները միջազգային հարթակներում, դատավարմիջոցները, միջազգային ուրեմն կառույցներում աշխատող գործընկերները աշխատում են, եւ այդ փաստերը կհավաքենք, ամբողջական կներկայացնենք։ Ռուսաստանի արտգործնախարարությունը կարճ հաղորդագրությունը հրապարակել, որում նշված է. Կտրուկ սրվել է իրավիճակը Ղարաբաղյան հակամարտության գոտում, շփման գծում երկու կողմից ինտենսիվ կրակոցներ են։ Կորուստների մասին տեղեկություններ են ստացվում, կոչ են կանում կողմերին անհապաղ դադարեցնել կրակն ու բանակցություններ սկսել իրավիճակը կայունացնելու նպատակով։ Արցախի արտաքին գործերի նախարարությունը հայտարարում է, որ ադրբեջանական կողմի գործողությունները Արցախի դեմ ուղղված ագրեսիայի ակտ են։ Արտաքին գործերի նախարարությունն ուղիղ կապի մեջ է ԵԱԿ-ի գործող նախագահանձնական ներկայացուցչի հետ։ ԵԱԿ-ի Միսկի խմբի համանախագահները նույնպես իրազեկվել են ադրբեջանի կողմի զինված հարձակման մասին։ Երկու հայկական պետությունների արտաքին քաղաքական գերատեսչությունները համակարգված աշխատանք են տանում համապատասխան միջազգային կառույցների հետ ադրբեջանական ագրեսիան կասեցնելու նպատակով, ասված է հայտարարության մեջ։ Ադրբեջանի հերթական ագրեսիան ոչ մի կասկած չի թողնում, որ հակամարտությունն ուժի միջոցով լուծելու ադրբեջանի փորձերին միջազգային հարության կողմից ամենաարդյունավետ պատասխանը Արցախի հանրապետության ճանաչումն է, նշում է ԱԳՆ-ն։ Հայաստանի պաշտպանության նախարարությունն այսօր հրապարակել է տեսանյութ Արցախում ընթացող մարտերի դրվագներից մեկի մասին։ Տեսանյութում երևում է, թե ինչպես է հայկական զինուժը խոցում թշնամու տանկերը։ Ավելի վաղ Արցախի ՊՆ-ից հայտնել են հակառակորդի ռազմական ավիացիայի անօթաչու թռչող սարքերի, զրահատեխնիկայի և հրետանու կիրառմամբ գրոհները ձեռնարկում առաջնագծի տարբեր հատվածներում։ Ճշտված տեղեկություններով ադրբեջանական զինուժը կորցրել է 2 ուղղաթիռ, 14 անօթաչու թռչող սարք, ինչպես նաև ունի զրահատեխնիկայի կուրսներ։ Արցախի նախագահ Արեգ Հարությունյանը հանձնարարել է Արցախում ուսումնական հաստատություններն անորոշ ժամանակով փակել։ Այս մասին տեղեկացնում է Արցախի ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանը։ Հիշեցնենք, Արցախում հայտարարվել է ռազմական դրություն և համատարած զորահավաք 18-ից բարձր տարիքային խմբի համար։